Astrohosken biligartang ist avedaran avedaran ist gugasu uterot kelchen gugasu uterot klu 26-րդ համարենը սկսյալ Ունավելո իչան կատարածված երգիրը, որ Կալիլյայի թիմացի գոմն է։ Եվ ինք ծամակը ելելուն պես, այն քաղաքեն մարդ մի ելավ թիմացը, որում ներսը շատ ադենե իվեր թևեր գային, ու անիգա համտերց չեր հակներ, ոչալ դան մեջ կպնագեր, հաբա կերեզմաններու մեջ։ Եվ Հիսուսը դեսնելով աղագեց ու ինգավանոր արջև ու պարձր ծայնով սարդուն ինձ էր ինչ պան ունիս Հիսուս որդի աստրո պարձրելով, գաղաչեմ կեզի զիս մի դանչեր, վաս ինձի հրամայեց բիղծ ոգին, որ այն մարդեն ելլ է, որով հետև շատ ադեն էր, որ զանիգա հապշտագեր էր, և անիգա շղտաներով ու ոտնագաբերով գավբած կբահվեր, բայց գաբերը կգոդրդեր ու թևեն անաբադը կկշվեր։ Հարցուց անոր Հիսուս ու սավ անունըտ ինչ է, անալ սավ լեկեոն, վասնզի շատ թևեր մդերեին անոր ներսիտին։ Եվ գաղացեին անոր, որ անդունդը երտելու հրաման չնե իրենց։ Եվ այնտեղ շատ խոզելու երամակ մգար, որոնք լերը գարածվեին, ու աղաչեցին անոր, որ իրենց հրամանդա անոնց մեջ մտնելու և հրամանդվավ անոնց, ու թևերը մարդեն ելերով խոզերուն մեջ մտան, և երամագը կահավեջ դեղեն ձովագը վազեց ու խեղտվեցավ, և խոզարածները այս եղած սպանը դեսնելով պախան, ու բադմեցին կահակը ու ակարագները, և մարդիկ ելան եղած սպանը դեսնելու ու եգան Հիսուսի, Եվ կդան այն մարդը ուրգետ թևերը ելեր էին, հակված ու խելքը վրան Հիսուսի ոտկերունքով նստած ու վաղցան։ Եվ անոնք, որ դեսեր էին, բադմեցին անոնց է ինչպես թիվահար ազատեցավ։ Եվ կատարացվոց շրջագատ դեղերը կտնվող պոլոր պազմությունը գաղաչեր անոր, որ իրենց մե երթա, վասնուզի մեծ վախով պրնված էին, անալ նավը մտնելով երթարցավ։ Եվ այն մարդը ուրգետ թևերը ելեր էին, գաղաչեր անոր, որ հետը լա։ Բայց Հիսուս արձակեց զանիգա ու սավ, թարցիր կու դունըտ ու բադնե ինչ որ աստված քեզի հրավ, անար կնաց ու պոլո քաղաքի մեջ քարոզեց ինչ որ Հիսուս իրեն հրավ, դեր օրհնի է իր Սուրբ Հոսքին ընթերցումը։ Անցյալ գիրագեցեսի սատանայի հնարքների մասին խոսելու սկսա, և ժամանակ չունեի նյութը լմնցնելու, սատանան ցեզի ներգայացի, մինչ այդ այս նյութը մեծ հետաքրություն արտընծուցած է, և ինձ մեր խնդրողներ եղան, որ այս նյութին մանրամասնություններում մտնեմ և գարջ գաբելու չաշխատիմ։ Ես ալ ընդհարացելով այդ խնդրանքներում, այսօր և հարաճիկա գիրակի գուսամ այս նյութին առնչությամբ հիշել այնպեսի բաներ, որոնք նախապես հիշելու նպատակ չունեի։ Անցյալ գիրակի տեսանք, որ այն ինչ որ մենք սատանակի գոչենք, ադենին հրեշտագաբեդ էր և շատ հայտնի հրեշտագաբեդ։ Այս հրեշտագաբեդը հպարտացավ, ուզեց աստուծո հավասար նույնիսկ աստուծոյ բարձր լալ, ուզեց զաստված իր քահին վար իջեցնել և այդ քահը ինք կրավել, ուրեմն ապստամբեցավ աստծոյին, և իրեն հետևող բազմաթիվ փյուրավոր հրեշտագներ գային, անոնք ալ միացան այս ապստամբության, բայց աստված թե սատանան և թե իրեն հետևող բոլոր հրեշտագները այս մեր երկրակունտը շրջապատող մթնոլորտը ցկեց։ Տեսանք, որ այս սատանան գազմագերպված կառավարությունն ունի իր ետին, իշխանություններ կան, բերություններ կան, զորություններ կան, նախարարություններ կան, սատանան ներգայացուցիչներ ունի
Amen Yergrivra, Patsravstijan Baştonyanergan, Ais Garavarutyan Meç. Nayev Püravo Hasarak Sadananer, Boron Tevez, Gam Çarbokiner Gigoçenk. Այսինքն բիլ ծոքիներ, որ գիգարձանք այդ դարանի մեջ և այս կատացված հատբածի մեջ։ Եվ ամին ստիվը անդիվ անամար է։ Եվ ասոնք ամենը միացած մեկ նպատակ գերդադունտեն, աստուծո հագարագիր, պրգության ձրակիրը խանքարել, խաղությունը ապրել, աշխարի պարվեգան գարույցը կանտել, Մարդոց մեղք կործել դալ։ Սադանան առաջին մեղքը հղացողը և կործողը եղավ։ Երբ դագավին դիեզերկի մեջ մեղք ըսված պանը չիգար, Սադանան ինք այդ մեղքը հղացավ։ Առաջին մեղքը Սադանային ձակում ուստացավ։ Եվ Սադանան շատ բարբետ և շատ մասնակետ է նոր մեղքեր հնարելու և մարդոց սորվեցնելու այդ նոր մեղքերը։ Այն ինչ, որ մենք այս հյուսային ամերիկյան հողամասին վրա գտեսնենք և գգարտանք, այնպեսի մեղքեր, որոնք դագավին բադմության մեջ աննախընթաց են, ասոնք բոլորը Սադանայի հնարքներ են մեն։ Սադանան կհեղան ասոնց և մարդոց ականջին կպսպսա և միշտ մարդիկ գտնված են և կգտնվին, որոնք շահիր սիրույն, միտագան շահիր սիրույն, իրեն զիրեն գհանցնել Սադանային, ամեն դեսակ մեղկեր կործելու և նաև ուրիշներին այդ սորվեցնելու, որպեսի այդ մեղկերը կործեն։ Եվ այս գարավարության վրա Սադանան պացարծակ դիրաբեդ է։ Այս հատվածի մեջ թերերու մասին գարտացինք, կամ բիրծ ոգիներու։ Ասոնք թևերու մասնավոր տասագարգ մնեին, որ մարդոց մեջ գմտնեին, ուանոց մեջ գպնագեին։ Եվ այդ տեսակ մարդիկ թիվահար գգոչվեին, դիմն պոզեստ, մարդիկ որոնց մեջ Սադանան գար, չարվոքին գամ բիրծ ոգին գար։ Եվ այս թևերը, ինչպես կարտացին այս հատվածի մեջ, իրենց զոհը շատ գդանչեին, շատ գճարչարեին։ Զանոնք համր գնեին, հոն գնեին, և նաև լուսնողություն, էպիլեպսի գրնային բաճարել իրենց զոհերուն։ Մարգոսին է, որ կլխուն մեջ հիշվող թիվահարին հայրը, այդ երդասար թիվահարին հայրը գսե, զանիրը գսե կետին գզան է, և շատ անգամ գրագը և չուրը գծըք է։ Եվ այս թիվահարը, որոն մասին գարտացին քիչարով, կտեսնեին, թե ինչպես շղտաներով գգաբեին, գգադղեր, հակոս չեր հակներ, դիներու մեջ չեր պնագեր, կերեզվաններու մեջ կպնագեր, և այնքան վտանգավոր էր, որ մարդիկ գվախնային այն դեղերեն անցնելու, և գգոդրեր այդ շղտաները, և զինք անաբադը գկշեր, և երբ Հիսուս մարդուն հարցուց անունը, թևը պատասխանեց, ուսավ իմ անունս Լեկիոն է։ Այն ասելով, ասել ուզեց, որ այդ մարդում մեջ շատ թևեր գային։ Հռոմեական լեկիոնը 4000-ից 6000 զինվոր կհաշվվի։ Ուրեմն այն հաշիվով այս մարդում մեջ 4-ից մինչև 6000 թևեր կպնագեին։ Եվ այս թևերը այն տասագարկին կպատկանեին, որոնք բարաբության մեջ չեն գնար պնագիլ։ Գուզեն, որ գամ մարդու մեջ պնագին, գամ գենտանի մեջ պնագին։ Եվ երբ Հիսուս զանոնք սաստեց, որպեսի ելեն, աղաչեցին իրեն, որ զիրենք հոն առածվող խոզերուն մեջ մտնելու հրաման դա։ Եվ երբ Հիսուս հրաման դվավ, անոնք խոզերուն մեջ մտան, և խոզերը գատղեցան, և քահավեժեն բար ձովը մեջվեցան և խեղտվեցան։ Անկամը մեկը ինձ հարցուց ասավ, ինչ կխորիսավ, շիտա էր այս Հիսուսի նրածը, որ այսպեսի մեծ նյութական վնաս մը բաճարեց այդ մարդոց։ Ինչ կսեք, չեմ դեռ քանի 100 խոզ գային, բայց գիտեք, որ խոզերը պարողան սուղ են,
եւ իսկավես ահագին մնացբեք եւ պատճառած լայդ մարտոց ես ալսի այդ մարտի արժանի այդ մնացը գրելու ինչու սավ բորով երեւսի խոզը աննակուր գենտանի էր եւ օրենքով հրյաները բեջեր ոչ խոզ բահին ոչ ալ խոզ ուդեին բորով այս մարտիգը հրյաներ բայց շահու սիրուն խոզարածություն գնեն խոզ գբահեն որպես իզանեն հրոմայիցներուն ձախեն եւ այդ երբով շահ աբահովեն քանի որ այս ազդին օրենքին հագարակ էր եւ Հիսուս եկած էր օրենքը գադարելու զիրենք բացեց այդ մնասը իրենց ունել դալով բաճարելով եւ իրենք այդ մնասին արժանի էին Severu uriş tasagar nalga borong gehradirdin. Martun hagarak ir gamkin çen nöpmer irmemer ayr masnavor hraverov gönmetmen yev gıpınagin martun meç. Asong sadanayı korzagadan yerinin. Aynı iç olmayın gıcanştan ki pe bıhuk gam dahart Gam nişanaket, gam merelahımay, gam botehats, aynısı martiyen, borong irenç azad gam kovyev ındırıçunov, tevere gıhravirin, vorbesi kan pınagin irenç meç, yevirenç irenç azad gam kov, gıhrabadagin ait tevin, yev gıhınazantin ait tevin, հրահանգներուն այդ երբով ասոն գնան սադանայի կործագադարները օնա յամար ոքի հարցը որ աբրովներու և մերելներու մեջ միշնորդություն գնե չի գնար այդ միշնորդությունը ունել եթե բիլդ ոքի աստեղության դակ չգտնելի Եթե սադանայի աստեղության դակ չգտնվի, եթե իր սիրտը իր գյանքը չփանո սադանային, եթե չհրավիրե սադանան, որպեսզի քա և փնագի իր մեջ, և զին կարողացնե, որ գարենա ունել այդ միշնորդությունը, ինչ է ոքի հարցի մրած միշնորդությունը, մեր միգերթա և գսե, ես իմ մերած հորս հետ խոսիլ գուզեմ, ինչպես սաբուղ, կնաց բհուգին եւ բհուգեն քնտրեց որ Սամուել մարգարեն իրեն խանե եւ այս ոքի հարցը այս միգիմը աբրովի եւ մերնովի մեջ գեցողը արարողություններ գնե եւ իր ուսած հայրը կամ մայրը կամ եղբայրը գհանե եւ գխոսեցնե ասիգա սուրպոպուն աստեղության դա գիավող պանը չէ Asiga uagi sadanayagan astelciyandaki o panmine yer hingi da garani meç kolor ays hişats anseres mofsesagan orenkov ipre megavogir gini gadveyin yev mermelov kargotsvelov gibadjiveyin anons abrile israeli jovurti meç aborinir yev savu pınaçinç ırav Polor այս տասագարքի բատգանող մարդիկը հիմա չեմ գիտեր ինչ է կանադայի քոլեջները ուր հասան հավատարածության մեջ այդ ապոստասիի մեջ որ առաքյալը մեզի նոր գուդա բայց հուսայն ամերիկայի մեջ գախարտական քիդությունների տասընթացքներ հիմնված են այսինքն այս ոգեհարցությունը եւ փոլոր այդ օկուլտ քախնի կորցունությունները գարենալ ունելու համար թասընթացներ հիմնված են եւ աշայերներուն գսորվեցին են օրինակ ոգեհարցությունը այդ պաներեն մեկն է եւ ասկա շալան մեր գերբով գսկսի թասարան մեջ դուակներ աղջներ գսեն եկեք գսեն հավակնինք սենյակը եւ Սեղանը շարժենք,
սեղանին վրայի կավատը դեր հանենք և իջեցնենք, թուղթը օդի մեջ ձպացնենք, այդպես կսկսին ունելու։ Այս ինչ որ շատ աննեությամբ գգարձենք, որ գլա և գնեն, ուրիշ բան չէ, եթե հարազատ սադանայական գործողությունը։ Երբ ես Կիպրոս կգտնվեի, Անգլիայում մեզի ծանոթ ընտանիքներեն երիտասարդ հոգևոր աղջիկ մի եկավ, և գտնեց, թե ինչպես իրենց դպրոցի մեջ շատ սովորական էին այս բաները, և իրենց բարապ ժամերում գերծային գեսմիտ սենյակների մեջ կհավակնեին աշակերտներ, և այս տեսակ խաղեր գնեին, և ադիկա զիրեն կզվարգացներ, են ուստ գլային, ավել մեջ որևէ հանցանք չէին տեսներ, և իր ընկերներեն մեկը շատ բնտեց, որ ինքալ օրմը իրեն հետ երթա և դեսնե, թե ինձ զարմանալի բաներ գլան սենյակի մեջ, և այս աղջիկը համոզվեցավ և քնած, և նստեցան, հովակվեցան սեղանի շուրջը, սեղանին վրա գարկմը արար գաներ գան իրենց հատուկ, և գարկմը արարողություններ ունենու ստացավ իրենց առաջնորդը, որ այդ միջնորդն էր, որ միգին գոչեն, և սկսավ, և գրկնեց, բայց նայեցավ, որ չլար, ինչ որ սովորապար շատ թյուրությամբ և շատ բնական երբով գլար, այս անգամ չլար, և այդ երիտասարդը շվարեցավ, աչքին նայեցավ, ծախին նայեցավ, չի գնար հասկնալ, թե ինչ գլա, քնած ուրիշ սենյակը, քիչ մի ժամանակը, և եկավ, հետո իր օգնականներին մեկը գանչեց, նորեն կացին, հոն, առանցություն, առանցության մեջ, և հետո ասում ետ եկան, և երբ ետ եկան, այս տեղը նսա, որ ոգի նսավ, անշուշտ իրենք չար ոգի չեն ըսեր, ոգին, գամ ոգին, the spirit, even the spirit չեն ըսեր, demon չեն ըսեր, ադիկա չեն ընդունիր, չեն ընդունիր, որ ադիկա սադանայական փամմն է, ըսավ the spirit, ոգին գսե, որ ծեր մեջ օդար մեկը գա, և այնքան ադեմ, որ այդ անցը հոս է, ես չեմ գնարկործեմ։ Եվ այդ հոգևոր երիտասարդ աղջիկը գսե, երբ այս բանը լսեցի, ես քիչ մահանցավոր զգացի, որովհետև գսե ես էի այդ անցը, որ արգելք գլայի սադանայի գործունեության, և ասի գսե, մեր օգնություն կխնդրեմ ձեզ մեն, ես չէի դիտեր, որ արգելք մի դահանտիսանամ, բայց իմ ներիզ զիսարավիրեց, և ես եկա, բայց կհասկնամ, որ ծեր գործը գաբրեմ իմ ներկայությունովս, ուստի ծեր մեջ եմ պետք է հեռանամ, հոն ու Քրիստոսի հոգին գա, հոն սադանայի հոգին գգավվի, չի գնար գործել, ուրեմն բոլոր այս սպաները սադանայական գործունեություններ են, և այս գախարտական գիտությունները սորվեցնող քոլեջներու մեջ, Ամերիկայի մեջ, երբ գիտության թեորին կսորվեցնեն, և երբ խնդիրը քիչ մի կհառաջանա, որ այլևս պետք է այդ թեորին գիրարգվի, apply the law, այս անգամ հոն լուրջ գացությունը կստեղծվի, հոն շատ հստակ երբով այդ դասակարգի մեջ գրված է, որ այն, որ գուզե միդիում ընլալ, այն, որ գուզե այս գախարտական գիտության դիրանալ, պետք է բարեկամություն հաստատե հոգիի հետ, այսինքն չար ոգիի հետ, թե իրենք չար ոգի չեն ըսեր, պետք է ձայն հրավիրե, պետք է անոր հանցնվի, պետք է անոր հպատակի, պետք է անոր դված դալիք ուղղության հետևի, այլապես չի կարելի այն ինչ որ գնեմ այս գաղարդները, այս մոգները, նշանակերները, մերելը համայները, ոգի արձները, և այն և այլն, բոլոր այս մեղավոր մարդիկ, մեղավոր մարդիկ, որով ասում հիվան չեն,
Եվ հագարակ իրենց գանքին սադանան իրենց մեջ մտած չէ, որ թիվահարելան։ Եվ մենք Հիսուսյանով հանդիմանենք, եվ այդ թիվահանին ոչ, ասոն ուզելով, պապակելով, իրենց անգաղ կամքով, ընդրությունով ուրին այս բանը, հանցնվեցան սադանային, բինց ոգին, հրավիրեցին ձայն, ուսին ես կուզեմ ոգիակություն ունեմ, ես կուզեմ անգեսանելին դեսնել, ես ծնցում կուզեմ, սենսեշն կուզեմ, այդպես պնդրեցին չար ոգին, և անոր ենտարգվեցան, և ձայն հրավիրեցին, և չար ոգիները պատրաստ են, ասի իրենց ուզած բանն է, որքան Եմ մտնեն, եմ բոլոր այս իրենց հնարքները, այս հապիղությունները գադարեն եմ մարդիկը մոլորեցնեն։ Եվ հիմա այնքան ընդանրացած են ասոնք, այնքան սովորգան թարցած են, ամեն տբրոցի մեջ, հայսկուլեն սկսյալ, քոլեջ և համալսարան, բոլոր այս տբրոցների մեջ, համաջարակ մնա ասիգա, բոլոր երասարդերգը պապակին, որդև ամեն մարդում մտքի մեջ այդ պապակը գա, բարակվիրեն անդին եղող պանը դեսնել, այդ բարակույրը բերցնել, այդ անդի աշխարը, ոգիներու աշխարը, ինչ է, այդ ծայները լսել, այդ պաները դեսնել, ասիկա սենսեշն գբատճարը, ծնցուն գբատճարը, և հիմակվան երդասարդները կնու այդ դեսակ սենսեշներ, ծնցումներ ունենալու ըսկալու համար։ Ուրեմն հիմա երկու դեսակ թվեր դեսանք, անոնք որոնք հագարակ մեր գամքին մեր մեջ կմտնեն, և անոնք որոնք մեր հրավերով, մեր ազատ գամքով գհրավիրվին և ներս կմտնեն։ Աշխարի այն մասերու մեջ, որոնք դկել են, Եվ շատ խավար և նախաբաշարում գա ասյո մեջ, ապրիկեի մեջ, Հարավային Ամերիկայի մեջ և ուրիշ տեղեր, թիվահարներու թիվը չափազանց շատ է, թեվեր գմտնեն մարդոց մեջ, և գբատճարեն անոնց, ֆիզիկական բոլոր այն մնացները, որ գնան բատճարեն։ Եվ մենք միսիոնարներու պատմություններ ունինք, որոնք իրենց կորձած թաշտերու մեջ ուղագի թեմ թիմած ելած են թեվերու հետ, և անոնց հետ բայկարներ ունեցած են, և միսյոնարներ պազմատիվ թիվահարներ են թեվեր հանած են Քրիստոսյաննով, Հիսուսյաննով, և միսյոնարական քիրքեր կան, որոնց մեջ այս միսյոնարներու փորձարությունները նկարագրված են, գաղար բժիշկը որ գսե, witch doctor, ուրիշ մեկը չէ, եթե ոչ մեկը, որ ինք զինքը բիրց ոգին ձախած է, որ անոր ծերքը կորձիկ թարցած է, և չար ոգին իր մեջ գդիրե և գիշխե, և իր միջոցավ գկորձե, թե ինչ վնասներ գհացնեն այս ուիչ դակտները ապրիկեի մեջ, գարելի է այդ քիրքերը և հանցնարելի է գարտալ։ Վերջին քիրքը, այս տեսակ, որ ես գարտացի, The Hidden Valley անունով քիրք մներ, որ պրայս շահածեր այդ քիրքը, հսկանչելի քիրք մներ, աշխարեցեք գտնել և գարտալ, The Hidden Valley։ Մինչ երկրի վրա արդոց այս մնացները հասցնելու, երդասարդները հրաբուրելու, որպեսի գախարտական քիրություններով հետաքրքրվին, և գիտեք, Փագակից մեջ այս ասեմ, որ այս գախարտական քիրությունները նոր բան չեն, ձեզ միանոնք, որոնք կորց կարակելով զգացած են ուշադրությամբ, հիմա պետք է հիշած ելլան, որ Բոյոս Սարակյալի ժամանակ Եփեսոսի մեջ այս քիրությունները շատ սովորական էին, և երբ արդնություն եղավ Բոյոս Արաքյալի ավետարանության իբրև արդյունք, այդ գախարտական քիրություններին հետևողներին շատ էր ապաշխարեցին, և երբ դեսան, որ իրենց այս ուրած բանը սխալ է,
Եվ դիտարցանք կորց կարակերոց 19 երրորդ գլուխ 19-րդ համարի մեջ եւ գախարտության հետեւողներին շատերը քիրքերին մեջտեղ բերելով ամենուն աչեր գայրեին եւ անոնց կինը հաշվեցին ու 50,000 ազատ կայգան կդան այս մեզ դերոցի խոսքը մեծապես կաջեր ու գուզարկանար Հավատենք, որ հոս Ամերիկայի մեջ ալ այդ վերի հարգելին բարապ երդասարդույները փոխանակ այդ տեսակ բարապ հաներով սպաղելու մարդը լալու մասին քիչ մխորին, աբաշխարեն և պերեն այդ քիրքերը, որոնք պավագան սուղեն և հրաբարագին վրա այրեն այդ մեզ ինչպես Եփեսոսի մեջ այրեցին Որով ինչ մեկ գոմեն երկրի վրա սադանան այսպես գործե թևերի միջոցավ և իր կործակատանի միջոցավ երկնավորներին մեջ ան նաև սպաղը կործունյայը աստծո թագավորության խարաչխաղացքը արգելելու համար Սոսկալի բայկաներ գմաղվին այս երկու ուժերու միջև աստվածային և սատանայական ուժերու միջև Մենք նոր չենք ունենար, մենք անոնց ցայնը չենք լսեր, մենք այդ գրիմները չենք տեսներ, վիդեոթեյթ եղած չեն, բայց աստծո խոսքի մեջ Սուրբ Հոգին բարակույրին անգինը երբեմն հաջող չէ, երբեմն գվերցն է, մեկ վարգյան որպեսզի գարինանք ագնալ մնեդել և քիչ մի բան տեսնել և բզդի կաղապարմը գազմել և ես ձեզի մի քանի նմուշներ բիդամ հիմա այդ տեսակ որ աստծո խոսքին գտեսնենք Միտանանք հայտնության 13-րդ գլխում Եթերոտ համարին ուսկսել գարծան և երգինքի մեջ բադերազմ եղավ Միքայել ու իր ղեշտակները վիշաբին հետ բադերազմեցան վիշաբը սադանան է վիշաբն ալ իր ղեշտակներովը սադանան իր ղեշտակներովը բադերազմեցավ բայց չգրծան թեմ թնել ու երգինքի մեջ ալ դեղ չգտնվեցավ անոնց Եվ բարձ ցկվեցավ մեծ վիշապը, այն առաջվան օձը, որ փանսարգու ու սատանա գսվի, որ բոլոր աշխարհը մոլորեցուց, ու ղեշտակները իրեն հետ բարձ ցկվեցան երկրի վրա. Ինչ հասկացաք? Այն ինչ որ հասկացանք, երկինքի մեջ պատերազմ եղավ, երկու ուժերի միջև Միքայել հրեշտակաբեդի, որ աստծո հրեշտակաբեդն է, ինչպես նաև Կապրիել, և սատանայի միջև, և այդ պատերազմին արդյունք այն եղավ, որ սատանան և իր փիրավոր հրեշտակները մթնոլորտեն, մեր երկակում տես շրջապատող այս մթնոլորտեն ատմոսֆերեն այս երկրի վրա ցկվեցան Ինչու համար եղավ այս բանը, որովհետև դեր Հիսուս հիմա եկեղեցին հափշտակելու վրա է. Եվ այս մթնոլորտը, մեզ շրջապատող մթնոլորտը այն դերն է, որ Քրիստոսի պետք է, որ եկեղեցին հավատացյալները հոն փոխադրե, և հոնը ու դերի դիմենա Քրիստոսի ադյանը և քանեգին հաստիքը, ուրեմն Քանի որ այս մթնոլորտը հիմա մեզի պետք է, և սատանան կրաված է այդ մթնոլորտը, սատանան այդ մթնոլորտը պետք է բրնդվի, և Միքայել հրեշտակաբեդը, և իր միլիոնավոր հրեշտակները, որ իրեն հետ գպատերազմին, սատանան այդ մթնոլորտը վաղ այս երկրակունքին վրա, աշխարհի վրա գցկեն, որովհետև այնտեղը պիտի սրբվի մաքրվի, և հավատացյալները հոն պիտի փոխադրվին
այսինքն երբ հապշտագությունը դեղի ունենա։ Ինչու չուզեց Սադանան այդ դեղը հանցնել Միքայելին և իր հրեշտակաբեններին։ Որովհետև Սադանան մարգարեություններին լուր ունի, քիդե իր գլխուն կալիքը, և քանի ժամանակները գանցնին, շատ ավելի երանտով գաշխատի, որովհետև քիդե որ շատ գարգ ժամանակ ունի, և ինչ քեշություն որ գնա ունել, ցերկել ինչ քեշություն որ գուքա, անոնք ունելու պատրաստ է։ Երբ Հիսուս իջնե հավատացյալները դեր հափշտակելու, այս անգամ ուրիշ պատերազմալ բիդմովի։ Հիմա երևակայեցեք, Սադանան աշխար իջած է, և երբ Սադանան աշխար գիջնե և հավատացյալները հափշտակվին, յոթ դարվան Նեղության շրջանը դիվ է սկսի երկրի վրա։ Եվ հիմա բարբված է մոլորդը, հավատացյալներ հոմ միգը փոխացրին, փողը, հրեշտակավերին փողը միգը հնչրի, երեններ հարություն միգը անին, և ապրող հավատացյալներ, անոնք որոնք պատրաստ են հափշտակվելու, փողին ցայնին, երեններ հարություն միգը անին, և անոնք որ մեկ ագենտարի մեջ միգը փոխվին, և դեր միգը հափշտակվին փարավորյալ մարմիններով։ Հոս հիմա մեծ ընդունություն ևս միգը սկսի։ Սադանան դիտի չուզե, որ հավատացյալներ այս աշխարհեն վերանվին։ Ինչու՞, որ երկու պատճառներ ունի, նախ սիրտը շատ այրած է, որ զինք մտնողորդին բարձ եկեց Հիսուս, Հիսուսին քնչի գնար տան մնել, բայց բրեշկնդությամբ լցված է, քոնե, դիտի ուզե, որ Աստուծո զավակներին, հավատացյալներին թեմ ցերքեն եկած քեշությունը ունե, քանի որ անոնք հոս երկրի վրա են, և ինքան հոս իջավ իր բոլոր հրեշտակներով, բանակներով, և հավատացյալներն էլ հոս են, ուրեմն այսքան լավ առիթմն է սիրտը բաղեցնել, և անոնցնի վրեժ անել ամեն տեսակ չարություն անոնց ունելու համար։ Եվ Հիսուս այսօր կիդագից չուզեր, որ հավատացյալները երկրի վրա մնան։ Անոր համար գուզե հավատացյալները մեկ ժամ առաջ երկրեն իր քովը անել, որպեսզի Սադանային աստեցնեն ազատին։ Երկրորդ պատճառը, թե ինչու թեմ գտնե Սադանան, և չի ցկեր, որ հավատացյալները առնվին գահագարակի և պատերազմ ելա, այն է, որ այնքանադին, որ հավատացյալները երկրի վրա են, Աստված չի գնար իր փարգության սկավառակները աշխարհի վրա թափել։ Բայց որովհետև Աստված գուզե իր փարգության սկավառակները աշխարհի վրա թափել, ուրեմն հավատացյալներ պետք է աշխարհեն առնվին, որպեսզի առանց խնայելու Աստված, որին այլևս փարգության բաժակը լեցված է, չի գնար այլևս համբերել, սիրո Աստված չէ, փարգության բրեշխնդության Աստված եղած է, որպեսզի այդ փարգության սկավառակները առանց խնայելու թափե բոլոր մարդկության վրա։ Եվ ասում գրեստի հայտնության քրքի մեջ, երբ կգարցանք, մեկ սկավառակ մյուսը սկավառակի ետևեն, մեկ փորձանք մյուս փորձանքի ետևեն, մեկ նեղություն մյուս նեղության ետևեն։ Երեք շարքեր կան այդ նեղություններու, այդ բադուհասներու։ Երբեմն պատերազմի մեջ այնպես գրլա, որ հառաջացող թշնամին այդ երկրին քաղաքացիներեն քերի կրաված գրլա, այն քաղաքները ուր գնդն է, այդ քաղաքացիներեն գհավաքե գիներ և մանուներ գհավաքե, և այդ գիներ և մանուները առջևը գտնե, և ուրիշ քաղաքնի գհառաջանա, և իրենք ալ ետևեն զենքերով և թնդանոթներով, բայց առջևի բադը այն երկրին քաղաքացիներն են, այն երկրին գիների և մանուներն են աններ։ Հիմա թիմացեն քաղաքացին իր քաղաքը դիտի պաշտպանե, եթե գրակ բանալուն լավ, որին վրա դիտի երտա։
իր ժողովրդին վրա դիերտա իր եգրացին իր հարազատ եգրացին գիներին եւ մանուկներին վրա դիերտա այս թեթիկ եւ կորզածին անկուտ մարդիկ բادرազմի մեջ եւ սադանան ճիշտ այս թեթիկը դուսե կորզածել որ եգրացին հավատացյալները բահե աշխարի վրա որովհետեւ ասլաց չգարենա իր փարգուտին թափել հավատացյալներին սիրին Böyle bir şey yapıyor mu ina ne tahin bıra? Garibi çevir mi ayın an havadmıyor, ana başkanmıyor mevmin, yap havadatsiyanların kiti çarını. Adı da garibi çe. Pınagan çe. Bu arada ise havadatsiyanlarla buna çıgırın, uremin aslat hınayı sever, uremin yerpek parvutunuz çıtapın. Ayse, asıl hamare, bu sadanın güze Bahel եկեղեցին։ Եվ եթե հապշտակություն գսենք, բնավ խորհած է, թե ինչու հապշտակել դու նշանակե։ Ինչու Հիսուս հավատացյալները մի դեռ հապշտակել։ Եթե հապշտակել լավ բան չէ։ Հապշտակել դու նշանակե խելել։ Փայց փնակրի մեջ ճիշտ այս է արփասո հունարին։ Ռապտերը լավները ճիշտ այս է սելը։ Ինչպես որ գնոցը ցերքեն Amdidan dağını, başsağı kılılı kaşkadı, yedgini gıntınana, birkaç kişi, on birkaçı, on birkaçı, belki biz dağına bili zora vur duka, yed birkaçı gılat serken başsağı, asıka hapşta gele, asıka kılılı. Yed yerp asıca hoski meç, hapşta gütün gese, Kristos havadasyanları bir de hapşta ge, kapar ciş aysa, vor ıntımı tüm bir de lasadana indome. Bu sadanın bir dağçı yedeğetsin havadatsiyanları. Bir iki çek çeke buranın aşkarın yerlen. Ve sadanayın ciranların hapışta gönü bez Kristos bir aslında zayın zor otyan havadatsiyanlara bidi arne. Kon bidi niyanank ne deroçet. Ayse mer yerçani kuysa. Այն օրվան գսպասենք։ Շատ քիչ էր թերևս չեմ սպասեր, անոնք որոնք շատ ուրախ են այս երկրի վրա, որոնց կործը շատ հաջող է, և որոնք խաղություն գմայլ են, և որոնք սիրը այս աշխարին գաբած են, և շատ գսիրեն այս աշխարը, և այս աշխարը ընջոյ գնեն, այդ տեսակներ շատ չեն պապակիր, որ Քրիստոս կա, Այս մեծ թվով հավատացյալներ կան, որոնք այնպես կսկան, որ այլևս եկած է, ժամը հասած է, որ Քրիստոս պետք է գա, Բայբլը թիչերն ասած է, He's overdue, նույնիսկ ժամանակին ավելի ուշացավ, պետք է եկածը լար մինչև հիմա, և մենք կսպասենք, անոնք որոնք այլևս կտեսնենք, որ այս աշխարհին արմելիք չունի, Անոնք որոնք գրեցնենք, որ այս աշխարհ մեր ապրելիք փնակելիք դեղը չէ, անոնք որոնք գրեցնեն այս հավատարացությունը, գրեցնեն այս մեղքերը տելևիզիոնի վրա գրեցնեն, կամ թերթերի մեջ կգարտան, կամ գրեցնեն, գուզեն ականջներին կոչեն, գուզեն աչքերին կոչեն, որպեսզի չտեսնեն, որպեսզի չլսեն այս բաները, և գրեցնեն Տեր Հիսուս, եկուր, Սոդոմ Գոմորա սկաբի լավ էր, եկուր մեկ ժամանակ, ազատեմ ես. Այս անիդյալ աշխարհեն, աշխար, որ մեղքով լցված է, այս է մեր հույսը, և անամփեր կսպասենք, որպեսզի Հիսուս կա, և իր եկեղեցին հափշտակե, և մենք ցերպազատվինք, մեր բոլոր դժվարություններեն ցերպազատվինք, մեր բոլոր դժվարություններեն ցերպազատվինք, մեր բոլոր հարցերեն ցերպազատվինք. Առաջին անգամ լալով երեսնից խնդա, առաջին անգամ լալով հանգիստ քունը կնանանք, եթե կնանալ գա, ինչ-որ չգա, ելվինքի մեջ, օդի մեջ, դեր Հիսուսի հետ. Սկսի այլևս հավիտյանականությունը, երջանկությունը, խաղությունը, ասոր կսպասենք. Այն ինչ-որ ըսված բաներն հետերցուցինք, այն է, թե
Ամեն բայկարի մեջ Քրիստոս հաղթական է։ Թեդերը ենթագային Հիսուսի ուանոր հրամանին գնազանդին։ Այդ զորությունը Քրիստոս իր հետևորդներին ալդվավ։ Մեզ մի ոյվ է մեգը, որ աստո է շիրակ հարապերության մեջ է, գրնա չիվահարի մարջև գենալ, թեվը խանդիմանել և ասել դեր Հիսուս Քրիստոսի աննով գեհրամայրեն, որբեսի այս մարջեն գելես, և թեվը գրնազանդի։ Առան սպարանելու թեվը գրնազանդի, երբ Հիսուսի այդ բատվագան անունը լսե։ Աշակերտները թեվեր հանեցին, միսյոնարները շարնակ թեվեր գհանել։ Քաչասիրտ երեգսավ Հիսուս այս աշխարհին հաղթեցի, այնպես որ հակառակ անոր, որ սատանայի մասին շատ բաներ կլսենք, անոր զորության մասին շատ բաներ կտեսնենք, կգարտանք և մեր ջանքերու մեջ կսկանք անոր զորությունը, սատանան բարդված է, Հիսուս սատանային շատ ավելի զորավոր է, անոր մեզի հետ է շատ ավելի զորավոր է, քան մեր թշնամին։ Եվ մենք մեր հաղթական զորավարին անունով և շնորհիվ գնանք գադարյալ հաղթություն դանիր սատանայի վրա և անոր բոլոր փորձություններուն վրա։ Այսօրվա համար այս կանը բավարար գնիկատեն, բայց այս նյութերի մասին ցեզի բավական ասելիքներ ունիմ։ Եվ եթե դուք չի ցանցրանաք լսել է, ես ասել է չեմ ցանցրանար։ Օրինակի համար ուզեմ շարունակել այս նյութը, եթե դերը գամի, թե ինչ գիտելա, յոթ դարվա նեղութենին դեր չէ, և Հիսուս պիտի գա հազարամյա թագավորությունը հիմնելու, և թարցել ուրիշ պայքարն է պիտի մեղվի սատանայի և Քրիստոսի ուժերուն միջև, ինչու, որտեղ այս անգամ ոչ միայն մթնոլորտը ցերկեն միդարն է Հիսուս սատանային, այլ նաև պիտի սևոր այս երկրակունդ աշխարհը, որին վրա թույն գտնելիս և գդիրաբերես, ինձ պետք է, որ ինչ լա, ես ասով է հազարամյա թագավորություն պիտի հիմնեմ, ես ինչ գիլնամ, թունալ բիդեսը պիտի գատվից հազար դարի, ավասիկ ուրիշ փոթորիկ միևս պիտի բայտի, անտեսանելի աշխարհի մեջ, և այդ փոթորիկի մասին ուզեմ ցեզ խոսել։ Նաև ուրիշ հետաքրքրական նմուշ միևս կա աստծո խոսքի մեջ, որ գտնվի Հութայի քրկինի նորոդ համարի մեջ։ Իշեք ինչ է այս սպարական, այս սպարական այն է, որ գսե, Միքայել գսե, սատանային հետ Մովսեսի մարմին համար գսե, բեջ օրավ, գրիկ եղավ Մովսեսի մարմին համար։ Ինչ էր Մովսեսի մարմին շիքյարությունը, թանգակիրությունը, այսիկա ալպավական հետաքրեն նյութմն է, որ ուզեմ ասոր մասին խոսիլ ձեզի կալ գիրագի է։ Եվ այդ բատմությունը գտնվի երկրորդ օրինաց 34-րդ գլխու մեջ, թե ինչպես Մովսես Պասկալերը բարձրացավ, այնտեղ ընդդեց Կանանի երկիրը, և ասվածավ, որ հիմա ասավ, թույն պիտի մեռնիս, և ես քեզ պիտի թաղեմ, անգևերջը գրիվը բայթեցավ Միքայելի և սատանայի միջև, երբ սատանան ուզեց Մովսեսի մարմինը քիդնեփ անել, առևանգել։ Եվ ասո նման ուրիշ բավական նյութեր կան, որ ուզեմ ձեզ ասել, քանի գիրագի կան գիրագիներ, ինչպես նաև ինգած հրեշտակների ուրիշ դասակարգմը, որ կհիշվի ծննդոց 6-րդ գլխու մեջ։ Գիտեք ասո այն հրեշտակներն, որ մարդոց աչքերուն քերեցի գլալը տեսան և անոնց հետ ամուսնացան։ Ասենք սատանայի հրեշտակները չեն, ասենք թեև դարբեր ինգած հրեշտակներու դասակարգն են, որոնք սատանայի մեղքին հետ ոչ առնչություն չունին, որով եթե համբերեք քիչմը, այս նյութերու մասին ուզեմ ձեզ լուսաբանել, այսօրվա համար բավարար կնկատենք։ Երկնավոր հայր փառք ունենք, որտեղ թշնամին ունենք, որ շատ մեծ զորության դեր է, շատ բաներ գնա ունել, և շատ բարբեդ է, շատ փորձարի է, շատ խորամանգ է, և շատերը գվաղցնե, բայց պարկ ու դանգով դեր,
Bo tu sadanayın şadabili zoraboros. Parkudan gerisus. Bo kaçın vra tun ku mahobot gadaryal haktutun dari sadanayı vra. Yeni rejerin vra. Yerzanung haydara geçir. Yevesir yer dinki meçhe yer gri vra ammen işhanetun inci dırbadze. Եվ փակ ու անգով դեր, որ այդ իշխանությունը թունքու զավակների դարգը փոխանցես, գորագրես մեզ, որբեսի մենք հալ, այդ մեզ իշխանության և զորության մասնագիտ սլանք, որբեսի մենք հալ կուան նովըտ եդե բետք լա թեվեր հանին, որբեսի թեվեր մեզի հնազանքին, թուն գորագրես մեզ, որբեսի այդ մեզ զորությանը մասնագիտ սլանք, որբեսի մենք հալ կուան նովըտ սադանան հանդիմանին, որբեսի սադանան գաբեն, այս զորություն, այս իրավունք ովեր թուն մեզի դված ես պարտ իրանք, այս մեծ առանցնել շուներս նոմար։ Ուրեմն, մինչ մեկ գոմին գսերդենք մեր թշնամին, և անոր ահրելի զորությունը միս գոմին գմղտարմինք, որ այս թշնամին հաղտված, բարդված թշնամինը, և թուն զայնքու ոտ գերուտ բատբանտան ուրածես, և պոլորան զավակները որոնք եղնավորներին մեջ քեզի հետ նստած են, որոնք նվիրված գյանքերին, որոնք մեռած են հին մարդուն, որոնք հարություն արած են, որոնք սուրբոքյով լեցված են և եղնավորներին մեջ հավատքով գնսնին քեզի հետ, նաև անենքալ իրենց ոգը այս ոխերին թշնամին վիզին վրա գտնեն և զայն բատբանտան գնեն, փակուդան ովդեր այս մեծ առանցնաշնորհին համար։ Շնորհեով դեր, որ մենք սադանային բախցողներ չլանք, այլ սադանային վրա իշխողներ լանք, կունեց զորությանը մասնագից լալով։ Օգնի այս սերդողությունը և շնորհե, որ քալիք օրերը մեջ սադանան այլ ևս մեզի համար գործընկիչած լա իր մեծ զորությունը, թիտնանք մենք, թե ան, չէ այն ինչ որ գաշխադի մեզի հավատացներ. Այս բոլորը թող քո փառքիդ ծառայե Հիսուսյանով գխնջենք ամեն ինչ։